են նախար Հայաստանում արտարադատության արտարության պակաս կա կարծում եմ չեք երկի ու նաև քաղաքական հայացքներով արտարության հասնելու է նկարտումները մարդկանց մոտ միշտ չէ որ հա ասոցացվում են իրականության հետ ասեն եթե դու ընդդիմադիր ես ըստ էության ավելի շատ ես քաղաքական հետապնդումների ենթարկվում դուք ինչպես եք մի զարմացեք որտեղ կոնե մամուլի հրապարակումներին կամ քաղաքական գործիչների հայտարարությունների պետք է ցանկեք ինչպես եք հա անելու որպեսի մարդկանց մոտ վստահություն լինի այսօրվա արտարության վերաբերյալ եւ Հայաստանում ձեր կարծիքով քաղաք արտարքյալ ես կարծում եմ արտարադատության նախարարի հիմնական անելիքը այս հարցի հետ կապված քաղաքական մակարդակում արտարության հարցի ճիշտ հասցեագրումն է առաջին հերթին եւ երկրորդը նոր արտարադատության համակարգի կայուն եւ միասնական չափանիշների վրա հիմնված զարգացումը այսինքն այս երկու կոմպոնենտի պահպանման մենք կփորձենք նախ վերհանել խնդիրը հասկանալու համար թե որտեղ է իրականում արդարության պակասի զգացումը ձևավորվում մեր քաղաքացիների մոտ հետո կփորձենք կամած կամած սաղուն քայլերով լուծել այդ բոլոր խնդիրները ոչ թե արդեն ազատվեցին բանտից դրամար եք ասում ոչ օրինակ Նարեկ Մալյանն ազատվեց Արմեն Աշոտյանն ազատվեց Մամիկոն Ասլանյանը դրամար չկան ես կարծում եմ որ բոլոր քրեական գործերը որոնք հարուցվել են կոնկրետ հնարավոր հանցավոր արարքներին որպես հակազդեցություն ձեզ չի կաշկանդի օրինակ որ քրեական գործերով անցնեն քաղաքացիական պայմանագիր կուսակցան անդամներ նրանց մտերիմներ այդ հարցին կարող եք տալ երբ ես իրավապահ համակարգում աշխատելիս լինեի բայց հիմա կարծում եմ չեմ առնչվելու նմանատիպ իրավիճակների հետ Տեգին Գալյան, դուք ստանձնելով քաղաքական պաշտոն, որովհետև 21 թվականից 20 թվականի պատերազմից հետո դուք դատախազի տեղակալ եք Երևանը, համակարգում եք ու ավելի չեզոք պետք է լինեք։ Հիմա արդեն ուղիղ քաղաքական պաշտոն եք զբաղեցնում։ Բոլոր մեղադրանքները, որ օրինակ այս իշխանությունը հանձնեց Արցախը, ճանաչեց Արցախը Ադրբեջանի կազմում, մեղավոր է հազարավոր զոհերի, պատերազմի, Արցախի կորստի եւ մնացած Հայաստանի որոշ տարածքների կորստի մեջ, այդ ամենի չի պատասխանատվությունը դուք պատած եք որպես թիմի անդամ կրել եւ օրինակ համարել որ այո եթե վաղը պարզի որ իսկապես այդ նայվ իրավաբանորեն այս իշխանությունը այդ բոլոր մեղքերի պատասխանատուն դուք եք դրա համար պատասխանություն կրելու ես արդեն նշեցի որ համաձայնությունը առաջադրվելու տվել եմ ամբողջ պատասխանատվության գիտակցմամբ Կիսում եք Նիկոլ Փաշտյանի վարած քաղաքականությունը ամբողջ պատասխանատվությամբ Եթե չկիսեի այստեղ չէի լինի Այսինքն դուք արտարադատություն կա Հայաստանում Իհարկե ոչ Եթե չկա օրինակ բա ինչ էին Հովիկ Աղազարյանի տվայի վերաբերյալ օրինակ Արգիշտի Քյարամյանն ասում իրեն երկու անգամ զանգել են դա ի՞նչ է ուղղակի հեռախոսա զանգ է հա իսկ Արգիշտի Քյարամյանի արձագանքն ինչպիսին է եղել Ինչպիսին է եղել ասում եմ մարդը որ կոնկրետ զանգով է իրեն արել Զանգովի արդարադատության մասին մենք խոսում ենք երբ այդ զանգը նպատակակետին հասնում է այսինքն երբ որ կունենա երբ տեսեք երբ կլինի փաստ որ զանգի արդյունքում որոշակի Քյարամյանին տեսեք, ես արդյունքի վրա հիմնվող մարդ եմ, այսինքն երբ կլինի զանգ, որի հիման վրա կլինի արդարադատություն, կքննարկեմ։ Հաստի չէ, քննչական կոմիտեի նախագահի հայտարարությունը ձեզ համար։ Ես նման փաստ էի չեմ տիրապետում, բայց ես հակառակ բանն եմ ասում։ Խոսվել է զանգի մասին եւ բարձրաձայնվել է զանգի մասին։ Իմ գնահատականը դրան որը կլինի։ Եթե զանգի մասին բարձրաձայնվել է, կարծում եմ որ արդարադատությունը այդ ուղությամբ չի իրականացել։ Տեգին նախարդ, մենք խոսում ենք իրական լավ բանի մասին, որ զանգովի արդարադատություն չի գործում մեր երկրում։ Սուրբ Գինախարար ասացի պատասխան